Անկյուն գումարաձերեք հեռուստաընկերության եթերում լուրերի հունիսի 18-ի թողարկումն է, ես Սալմե Ոսկանյանն եմ, բարի երեկո։ Մարզային եւ համայնքային լուրեր շարունակվում են աղետի գոտում հեղեղումներից առաջացած հետևանքները եւ վնասի չափեր ուսումնասիրելու աշխատանքները։ Այդ թվում նաեւ միջազգային կազմակերպությունների կողմից այսօր Ալավերդի համայնքային ժամանել Եվրոպական միության բնակչության պաշտպանության կառույցի ներկայացուցիչները։ Մինչ այդ մասնագետների խումբը եղել է աղետի գոտում մի շարք հատվածներում, ուսումնասիրել պատճառված վնասները, իրականացրել կարիքների գնահատում։ Հետհեղեղային կարիքների խորքային գնահատման և ենթակառուցվածքների ամբողջականության վերականգնման նպատակով Հայաստան մասնագիտական խումբ է գործուղվել։ Եվրոպական միության բնակչության պաշտպանության կառույցի ներկայացուցիչներն են աղետի գոտում։ Խմբում ներգրավված են ինժիներներ, ճարտարապետներ և աղետի ռիսկերի գնահատման մասնագետներ։ Մենք քաղաքացիական կառույցների կամուրջների էքսպերտներ ենք։ Այստեղ ենք գնահատելու պատճառված վնասը։ Նմանատիպ աջակցություն ցուցաբերել ենք նաև Իսպանիան։ Մեր զեկույցը լինելու է այն մասին, թե որտեղ է ամենատուժած ու ամենավտանգավոր հատվածը։ Զեկույցն օգնելու է Եվրոպական միությանն ու Հայաստանի կառավարությանը հետագա վերականգնողական աշխատանքներում։ Ներքին գործերի նախարարության, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության հետ համագործակցությամբ բարձրակարգ մասնագիտական խումբը իրականացնում է նաև խորհրդատվություն գնահատում ենթակառուցվածքների վիճակը, քննարկում առաջիկայում դրանց վերականգնման հնարավորությունները։ Լոռու և Տավուշի մարզերում տեղի ունեցած ջրհեղեղը Հայաստանի համար աննախադեպ էր, սակայն ժամանած մասնագետները նման աղետների հետևանքներին արդեն ծանոթ են։ Մասնագիտական խումբն արդեն եղել է Տաշիրում, Քարկոպում, հիմա էլ Ալավերդիում են։ Ասում են, ջրհեղեղին դիմակայած, սակայն անվտանգության տեսակետից ամենախնդրային կառույցն իրենց գնահատմամբ Քարկոպի դպրոցի շենքն է։ Ամենատուժածը համենայն դեպս մեր տեսածների մեջ Քարկոպի դպրոցն էր, որը հին ու խարխուլ դպրոց էր, այնտեղ խնդիրը կապված էր հատակի հետ, հատակն այնտեղ համենայն դեպս պետք է վերակառուցել։ Մասնագետներն ուսումնասիրեցին նաև Թումանյան փողոցի Փլվացենապատի հարևանության երկարկանի այս կառույցը, համարելով այն անվտանգ։ Հիմա այս կառույցը շատ ապահով է, քանի որ այն ամուր հիմք ունի, բայց հետագայում այն պետք է ամրացնել, քանի որ հնարավոր են ուժեղ անձրևներ ու ջրհեղեղներ։ Ամրացումն ամեն դեպքում անհրաժեշտ է ջրհեղեղներին դիմակայելու համար։ Լոռիում և Տավուշում հետհեղեղային կարիքների արագ գնահատման և տվյալների հավաքագրման նպատակով աշխատանքների իրականացնում փաստաավագ խումբը նաև ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակի մասնագետների ղեկավարությամբ։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Լոռու մարզի Տաշիր խոշորացված համայնքի Պրիվոլնոյի գյուղում տեղացած կարկուտի հետևանքով տանիքներ ու ավտոմեքենաներ են վնասվել։ Հիդրոթերևութաբանության և մոնիտորինգի կենտրոնի տեղակալ Գագիկ Սուրենյանը լուսանկար էր հրապարակել Facebook-յան էջում և նշել, որ Պրիվոլնոյի գյուղում հավքիթի մեծության կարկուտ է տեղացել։ Վնասվել են մոտ 40 տանիքներ, 10-ից ավելի ավտոմեքենաներ, այգիներ ու ցանքատարածություններ։ Ցորենի ցանքատարածությունների մոտ 50%-ը վնասվել է։ Կան նաև մանր վնասներ, գյուղապետի խոսքով ձվի մեծության կարկուտը դադարներով, բայց մոտ 2 ժամ տեղացել։ Այժմ գույքագրում են գյուղի կրած վնասները։ 3 պտտահող մեր առաջացել Լոռու մարզի Արմանիս բնակավայրում։ Հայաստանում սովորաբար պտտահողներ հազվադեպ են պատահում։ Կրկին պտտահող մեր առաջացել նաև այսօր Տաշիրի շրջանում։ 1 տարուց ավելի է Սանահին կայարան թաղամասի առաջին շենքում ջրի մատակարարումը պարբերաբար դադարեցվում է, պատճառը հստակ պարզ չէ, բայց բնակիչների կարծիքով խնդիրը կապված է օձունի հանգույցում իրականացվող շինարարության հետ, քանի որ այն առաջացել է շինաշխատանքների մեկնարկից հետո։ Ահազանգով Սանահին կայարանի առաջին շենքում ենք, ջրամատակարարումն է ընդհատվել։ Գալիս է մի փոքր ու նորից էլի փրթփրթում է օդը հավաքում մեջը, ու ջուրը ընդհատվում է, չկա, ջուր չկա։ Շենքի բնակիչների խոսքով 1 տարուց ավելի է բախվում են այս խնդրին, ջուրը պարբերաբար կտրվում է, կամ եթե գալիս է, ծավալն այնքան չի լինում, որպեսի կարողանան ջուր տաքացնեն, լվացքի մեքենա կամ կենցաղային այլ տեխնիկա միացնեն։ Ինչքան ամանով տաքացնեց, կաթիլ-կաթիլ վերունեց, որ տաքացնեց, չէ որ բաղնիք հազուքարան, ամեն ինչն էլ կարևոր, չէ կարող լվացքանեց, ոչ մի բան։ Յուրաքանչյուր տուն
առավոտը վերես կենա, լվացվելու ջուր չկա, զուգարանից օգտվելու չես կարող օգտվել, ինչ անի ժողովուրդը, ուր գնա, իրա կենսական պահանջը, որտեղ նա բանանի, դա էլ ա, շատ անհարմար վիճակի մեջ է ընկնում նման պարագանանի։ Սանահին կայարանի առաջին շենքի բնակիչները խնդիրը կապում են Օձունի հանգույցում իրականացվող շինարարության հետ, որովհետև մինչև այդ նման խնդիր չեն ունեցել։ 50 տարի ջուր ենք ունեցել, այս մի տարին ինչ եկել են շինարարություն են անում, մենք ջուր չունենք, այդքան ասում ենք, այդքան բողոքում են, մի ամբողջ բնակիչ, մի ամբողջ շենքի 50 տնտեսություն, որ ջուր չունենա, ոնց կլինի, ջրերը թե փակում են, թե կտրում են, թե ինչ են անում, թողում արխային գնում են։ Ջուրը կտրվում է, որտեղից է կտրվում, կտրվում է այնտեղից, որտեղ որ շինարական աշխատանք է կատարվում, առանց տեղակ պահելու, որ ասենք, այս ժամից, այս ինչ ժամը ջրի մատակարարումը ընդհատում ենք, չի կատարվում այդ ամեն ինչը։ Ասենք մենք պրծել ենք մեր աշխատանքները, իրանց նախագծով ամեն ինչ արել են, մնում է ասֆալտապատեն ու դրանով ավարտեն, բայց ինչքան գիտենք, ասենք հասարակ բան է, որ տրուբ են եթե դնում են վերևի վրա, հաստատ ջուրը չի գնա, պետք է մի քիչ ուկլոն ունենա, չէ՞, որ այդ ջուրը գա հասնի տեղ, իրանց մոտ սա հակառակն է։ Մենք ասում ենք սարքեք, պերիձել կարեք, չեն անում, ասում են մենք մեր գործը նախագծով արել, պրծել ենք, վերջ։ Օձունի հանգույցում շինաշխատանքներ իրականացնող Սիսիանի բուատ ընկերության տեղամասի պետ Արթուր Գալոյանն ասաց, որ իրենք խնդրի հետ որևէ կապ չունեն։ Երբ որ առաջի օրը մենք միացրել ենք, սաղ շենքավոր ասեց շնորհակալություն, սենց համնապորնա նորմալ, մյուս օրը այդեղ ինչ-որ պրոբլեմա եղել կամ կարող է մեկը բոստան ջրելու համար գիծ է միացրել, մենք հոսքի չենք, որ այդքանը նայենք, ով ինչ անում։ Հաջորդ օրը իսկ քանի օրա որ տենց է եւ որ հարգն այսպես է միացել են բնակիչներից մարդ բերեիք էլի որ ասում են մի տարի է տենց է։ Շենքը խմելու ջուր մատակարարող Մայր Խողովակն է։ Օձունի հանգույցում շինարարություն իրականացնող կազմակերպության աշխատակիցները բացում են նոր կառուցված ջրագիծը հնին միացնող փականը, համոզվելու ջուր կա թե ոչ։ Ջրի այս ծավալը կարող է արդյոք ջուր մատակարարել 50 տնտեսություն ունեցող շենքին ու հարակից առանձնատներին, չենք կարող ասել, բայց որ վերոնշյալ շենքում ջուր չէր գալիս, դա հաստատ։ Լուսինե Փարսադանյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր, Անկյուն Գումարած, 3 հեռուստաընկերություն։ Տեսանյութը պատրաստ էր հեռարձակման, Սանահին կայարանի այս շենքի բնակիչները դիմեցին մեզ և տեղեկացրին, որ մեր այցից հետո շինարարական կազմակերպությունը շատ արագ վերականգնել է բնականոն ջրամատակարարումը և խնդիրն այս պահին լուծված է։ Երևանում անցկացվող տեղական ինքնակառավարման ուղակում ժողովրդավարության հարցերին նվիրված Հայ-Ամերիկյան համաժողովի ընթացքում Տավուշի մարզի և Ամերիկայի Միացյալ Նահանգների Միչիգան նահանգի միջև կնքվել է բարեկամական հարաբերություններ հաստատելու մտադրության մասին հուշագիր։ Կողմերն իրենց իրավասության շրջանակում և իրենց պետությունների օրենսդրությանը համապատասխան կզարգացնեն երկկողմ համագործակցությունը փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող ոլորտներում։ Տնտեսական բարգավաճումը խթանելու և հանրային ծառայությունները բարելավելու նպատակով կիրականացվեն փոխանակումներ և համագործակցություն տնտեսության, տեղեկատվական տեխնոլոգիաների, առևտրի, գյուղատնտեսության, կրթության, մշակույթի, զբոսաշրջության և ենթակառուցվածքների կառուցման ոլորտներում։ Բարեկամություն անելը լավ է, առավել ևս տնտեսապես հզոր ու ժողովրդավարական ամուր ավանդույթներ ունեցող երկրի հետ, սակայն փորձը ցույց է տալիս, որ նման պայմանագրերը որպես կանոն չեն գործում, որ բարեկամության հուշագիր ստորագրելուց հետո քաղաքավարական փոխայցելություններից հետո առավել ևս հուշագիրը ստորագրող համայնքի ղեկավարի փոխությունից հետո նման հուշագրերի վրա ժամանակի փոշի է նստում, և որպես կանոն ոչ ոք այլևս չի հիշում բարեկամ քաղաքի և համագործակցության մասին, բացառություններ թերևս կան։ Հայաստանի իշխանությունները դեռ չեն քննարկել այն հարցը, թե ինչպես են Տավուշի Տիրանց գյուղի բնակիչները հասնելու Բերքաբերի ջրամբարի ափին գտնվող գյուղատնտեսական նշանակության իրենց հողեր։ Ներկայացված լուսանկարում Ադրբեջանին փոխանցվող տարածքներն են, որոնք նշված են կապույտով և մանուշակագույնով, դեղին գույնով նշված է Բերքաբերի ջրամբարի ափին գտնվող հողակտորը, ավելի քան 45 հեկտար, որտեղ հասնելու համար գյուղացիների մոտ խնդիր է առաջանալու։
Սպուտնիկ Արմենիան ավելի վաղ գրել էր, որ Տիրանց գյուղի մոտ գտնվող տարածքները Ադրբեջանին հանձնելուց հետո հայ ֆերմերները կորցնում են իրենց դաշտերի մի մասին հասնելու հնարավորությունը։ Ճանապարհն անցնում է նախկին Խեյրիմբլի գյուղով և լինելու է ադրբեջանական վերահսկողության տակ։ Այս հարցի վերաբերյալ լրատվականի հարցման ի պատասխան տարածքային կառավարման և ընթացք կառուցվածքների նախարարությունից հայտնել են, որ բարձրացրած հարցին հնարավոր կլինի անդրադառնալ սահմանազատման և սահմանագծման գործընթացից հետո, որի արդյունքում ըստ անհրաժեշտության կքննարկվեն նոր ճանապարհների կառուցման հարցերը։ Նշենք, որ այս շրջանում գյուղին է պատկանում մոտ 60 հեկտար հողատարածք, որից մշակվում է մոտ 45-ը։ Այդ տարածքը գյուղացիներն առաջարկում էին փոխանակել Բաքվին հանձնվող կամրջի և գյուղին ամենամոտ տարածքի հետ, սակայն նրանց առաջարկը իշխանությունները մերժել են։ Իսկ իրանցի բնակիչներից մեկը, Գոհար Վարդանյանը, տեսանյութ է հրապարակել և կից գրել։ Կիրանցում նոր ճանապարհը կառուցելուց և ամբողջական սահմանազատումն ավարտելուց հետո իմ այգուց սահմանը հեռու է լինելու մաքսիմում 50 մետր։ Որոշել եմ իմ այգում փոքրիկ սրճարան, գրադարան կամ նմանատիպ ինչ-որ բան կառուցել և առաջին հերթին հրավիրել բոլոր այն մարդկանց իրենց երեխաների հետ, ովքեր մեզ այս օրերին համոզում էին, որ պետք է ուրախ լինենք, որ 50 մետր են կողմ Ադրբեջան է, գրել է բնակիչը։ Հիշեցնենք, Ադրբեջանի հետ սահմանազատման շրջանակներում Կիրանցի տարածքի մի մասը 2 տուն կամուրջ դեպի Վրաստան միջպետական ճանապարհի մի հատվածը և նախնական տվյալներով ավելի քան 50 հողամաս անցնում են Ադրբեջանին, իսկ նոր սահմանն անցելու է դպրոցի նոր շենքից մի քանի տասնյակ մետր հեռավորության վրա։ Ադրբեջանի հետ սահմանի սահմանազատման գործընթացում հնարավոր է հանրաքվե լինի, Սյունիքում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Տեղեր կան կարող է լինել գաղափար, որ ասենք եկեք 100 քառակուսի մենք ձեզ տանք, 100 էլ դուք մեզ տվեք, բայց սա պետք է արվի հանրաքվեով, ասել է նա։ Իսկ ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով վերջերս Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը հանդիպում է ունեցել մարզի տարբեր ներկայացուցիչների հետ։ Թերքնարկումներ են եղել, որոնց ընթացքում Կարեն Սարգսյանը հայտարարել է, որ շուտով սկսվելու է Գեղարքունիքի մարզի սահմանագծման և սահմանազատման աշխատանքները։ Հիշեցնենք, որ Գեղարքունիքում ադրբեջանական զինված ուժերը հաստատվել էին դեռ 2021 թվականի մայիսի 12-ից, նրանք մեծականակ զինվորականներով և զինտեխնիկայով հատել էին Հայաստանի Հանրապետության տարածքը, Սյունիքի մարզի, Սևլջի տեղամասում, ապա նաև Գեղարքունիքի մարզի վերին շորժա և կուտ բնակավայրերի տեղամասում և դիրքավորվել։ Կարեն Սարգսյանը վստահեցրել է, որ այն տարածքները, որտեղ ադրբեջանական ուժերն են այսօր օկուպացրել, հետ են գնալու, ազատելու են մեր տարածքները։ Սարգսյանը վստահեցրել է, որ սահմանազատումն անձամբ ինքն է իրականացնելու մարզում, տիրապետելու է բոլոր տվյալներին և գործողություններին։ Հավատացրել է, անհանգստանալու ոչինչ չկա։ Ըստ մարզպետի, Ադրբեջանը հետ է գնալու առանց որևէ խնդրի, բայց չնայած մարզպետի լավատեսությանը հարևան, բայց ոչ ամենևին բարեկամ Ադրբեջանն այլ բան է հոխորտում։ Մասնավորապես Ալիևը 2020 թվականի պատերազմից հետո մի քանի անգամ հայտարարել է, որ իր զորքերը հետ չեն քաշվելու, և սրան զուգահեռ Հայաստանից նոր տարածքների զավթման պահանջներ է դնում Հայաստանի Հանրապետության ողջ տարածքը, համարելով Ադրբեջան և պահանջելով փոխել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը։ Օրաթերթը փորձել է մարզպետի տեղականալ, որտեղից ունի վստահություն, որ ամեն ինչ Գեղարքունիքի բնակիչների սրտով է լինելու։ Մարզպետը հերքել է այդ տեղեկությունը։ Ստացվում է, որ Կարեն Սարգսյանի վստահությունը և հավաստիությունը, թե ամեն ինչ լավ է լինելու և առանց խնդիրների, մտածածին է, քանի որ Ալիևն ինքն է ամեն օր քարն ետում խաղաղության գործընթացի վրա, գրում է Օրաթերթը։ Այլ թեմաների մասին. Հայաստանի ազգային ժողովում հունիսի 21-ին խորհրդարանական լսումներ կկազմակերպվեն Հայաստանի Եվրոպական միության անդամակցության հայտ ներկայացնելու հարցով հանրաքվե անցկացնելու առաջարկի շուրջ թեմայով։ Այս առնչությամբ ազգային ժողովի Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովն այսօր արտահերթ դիստ է հրավիրել։ Հիշեցնենք, որ նման հանրաքվե կազմակերպելու առաջարկով հանդես է եկել ժողովրդավարական ուժերի հարթակը։ Ի դեպ, Երևանն ու Փարիզը քայսարխ թնդանոթների ձեռքբերման պայմանագիր են ստորագրել, իքսի ջունգ հայտնել է Ֆրանսիայի պաշտպանության նախարար Սեբաստիան Լեկորնյուն։ «Մենք շարունակում ենք ամրապնդել հարաբերությունները Հայաստանի հետ պաշտպանության ոլորտում», նշել է նա։ Ավելի վաղ հաղորդվել էր, որ Հայաստանի պաշտպանության նախարարության և ֆրանսիական KNDS ընկերության միջև ստորագրվել է ռազմատեխնիկական համագործակցության մասին համաձայնագիր։ Կառավարությունը հաստատել է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքների բնակարանային ապահովման պետական աջակցության ծրագրի իրականացման կարգը։ Ըստ այդ միջոցառման շրջանակում դիմումներն ընդունվում են առցանց եղանակով։ Հունիսի 15-ից բնակարանի կամ անհատական բնակելի տան ձեռքբերման հավաստագրի տրամադրման համար դիմումի ու մուտքագրման հարթակի հղումը արդեն հրապարակված է, հուլիսի 15-ից անհատական բնակելի տան կառուցման հավաստագրի տրամադրման և օգոստոսի 1-ից գործող հիփոթեկային վարկի մարման աջակցության հավաստագրի տրամադրման համար ծրագիրը կիրականացվի 3 փուլով։ Ինչպես արդեն տեղեկացվել է, առաջին փուլում կընդգրկվեն 3 և ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքները։ 2 անչափահաս երեխա ունեցող ընտանիքները, եթե ցանկանում են կառուցել տուն,
նաև զոհվածի կամ կերակրողին կորցրածի կամ առաջին կամ երկրորդ երկխմբի հաշմանդամություն ունեցող անդամով ընտանիքները, եթե ցանկանում են ձեռք բերել բնակարան կամ տուն կամ կառուցել այն։ Երկրորդ փուլով, որը կմեկնարկի հուլիսի 15-ից, կարող են դիմել երկրորդ բաղադրիչին հավակնորդները, այսինքն անհատական բնակելի տան կառուցապատում ցանկացողները։ Այստեղ պետք է հիշեցնեմ, որ եթե շահառուները ընտրում են այդ տարբերակը, ապա այստեղ պարտադիր է, որպեսզի կառուցապատումն իրականացվի քաղաքաշինության կոմիտեի կողմից նախապես հաստատված եւ հրապարակված նախագծահաշվարկային տիպային փաստաթղթերի հիման վրա, եւ կառուցապատումը պետք է իրականացվի բացառապես Հայաստանի Հանրապետությունում լիցենզավորված շինարական կազմակերպության կողմից։ Նաև շատ կարևոր հանգամանքի անդրադառնամ, որ եթե ընտանիքը ունի հող, որի վրա նախատեսում է իրականացնել կառուցապատումը, ապա ծրագրի շրջանակներում հնարավոր է աջակցության չափից առավելագույնը 3 միլիոն դրամ ուղղել հենց այդ հողամասի ձեռքբերմանը, որի վրա հետագայում կիրականացվի շինարարությունը։ Պարզապես էստեղ ունենք սահմանափակում, որ հողի մակերեսը չպետք է պակաս լինի 400 քառակուսի մետր, և առավելագույնը պետք է արժենա 3 միլիոն դրամ։ Երկրորդ հերթում ծրագիր կընդգրկվի հիփոթեք ունեցող ընտանիքներին, որի դեպքում աջակցությունը կուղղվի տվյալ հիփոթեքի մարմանը։ Ցանկացած այլ կազմի ընտանիք, որը կհամարի վարկունակ և բանկից կստանա աջակցություն, առնվազն 50% չափով լրացուցիչ վարկ։ Սահմանված է, որ առաջին փուլով դիմումների ընդունման գործընթացը մինչև 24 թվականի դեկտեմբերի 30-ը։ Դրանից հետո արդեն վերլուծություն կիրականացվի, կհասկանան, ովքեր են դիմել, ովքեր չեն դիմել, և ըստ անհրաժեշտության ժամկետների վերանայման հարցը լրացուցիչ կքննարկվի։ Այս փուլի շահառուների ցանկը, որ թվարկեցիք, մոտավոր ունեք հաշվարկներ, թե քանի շահառուի մասին կարող է լինել խոսքը այս փուլում դիմողների։ Այդ հաշվարկները շատ դժվար կլինի իրականացնել, որովհետև հատկապես այն ընտանիքներին, ովքեր ունեն գործող հիփոթեքային վարկ և բանկերի կողմից կճանաչվեն վարկունակ, ուղղակի հնարավոր չէ կանխատեսել նրանք, պետք է դիմեն և արդեն տեղում վերլուծության արդյունքում պարզ լինի իրենք, որքանով են համարվում այդ փուլի հավակնորդ։ Եվ քանի որ քաղաքացիություն ունենալը պարտադիր գործընթաց է, ըստ ձեզ այս 6-ամսվա կտրվածքով արցախցիները հնարավորություն կունենան Հայաստանի քաղաքացիություն ստանալու։ Կարծում եմ կունենան, որովհետև միգրացիայի ծառայության մեր գործընկերները ևս հավաստիացնում են, որ այստեղ բոլոր ջանքերը գործադրվում են, որպեսզի գործընթացը քաղաքացիություն ստանալու մաքսիմալ օպերատիվ կերպով և արագ իրականացվի, և օրինակ, եթե նախկինում քաղաքացիություն ստանալու համար դիմում էին բացառապես Երևանի բաժանմունքներ, անձնագրային, այսօր մեր տեղահանված հայրենակիցները ունեն հնարավորություն նաև մարզային բաժանմունքներ դիմել քաղաքացիություն ստանալու համար, և առաջնահերթության սկզբունքով վերջիններս ստանում են այդ ծառայությունը, և կարծում եմ առավելագույնը 1 ամսում հնարավոր է ստանալ քաղաքացիությունը։ Արդեն 4 օր է անցել բախումներից, իրավապահները հայտնում են, որ տուժողի կարգավիճակ ունեցողներ չկան։ Այսօր լրագրողների հետապազրույցում Տավուշը Հանուն հայրենիքի շարժման առաջնորդ Բագրատ Սրբազանը այս առնչությամբ ասել է. Հայտնեմ ձեզ, որ այս քանի օր այցելել եմ հիվանդանոցներ, մեր վիրավորներին այցելել եմ, ունեն տարբեր չափի վնասվածքներ։ Մինչև 3 գիշեր դատական բժիշկ չէր այցելել իրենց, քնիչներ են միայն այցելել։ Պատգամավորները պետք է միջնորդեին, որ դատական բժիշկ կար, սա ինչի մասին է խոսում, իրենք փորձում են ամենքերբ խուսափել, պարտավոր են թարմ վիճակով այցելեն, քննեն, հասկանան ինչ է։ 3 գիշերվա դրությամ ոչ մի դատական բժիշկ չի այցելել, փոխարենը կան կալանավորված մարդիկ, որոնց մի մասին արձակեցին մեղադրանք չլինելու պատճառով։ Այս ընթացքում 27 հոգու մասին է խոսքը, թե պետք է 100 և ավելի վնասվածքներ ստացածներ։ Մենք իրավական գործընթաց սկսելու ենք, դատական գործեր են հարուցվելու, բոլոր դեմքերը իդենտիֆիկացված են, հաղորդում ենք ներկայացնելու։ Չորեքշաբթի մամուլի ասուլիս ունենք, կհայտնենք, այն, որ ըստ իշխանականների շարժման նախաձեռնողները կոչ են արել բախումների, Սրբազանը հակադարձեց. Ես ժողովրդին կոչ եմ արել հանդարտվելու, որովհետև լավ էի հասկանում, որ թիկունքում զինված մարտական գնդակներով զինված զորքեր էին, կանգնած փաստված է, որ ժամկետան զմռնակներ են եղել, կիրառվել են միջոցներ, որոնք անթույլատրելի են եղել։ Մեզ շենքերը հետաքրքիր չեն, շենքերում գործող մարդիկ պետք է գան ու պատասխան տան, մեր նպատակը եղել է, որ շրջափակեն ու չթողնեն, որ մարդիկ իրենց սև գործը կատարեն, ինչ կատարել են։ Բագրատ Սրբազանն ասել է, որ բիրտ գործողություններին զուգահեռ ոստիկանները նաև ամենավերջին հայհոյանքներն են տվել, հայհոյել են հայր, մայր, ամեն ինչ, ներառյալ նաև ինձ, և տղաներից մեկն ասել է Սրբազանին, ինչի ես հայհոյում, ասել է, նա Սրբազան էր, երբ ինձ պսակում էր, հիմա դարել է տեր-տեր։
Տեղեկացնենք, որ Մամուլի միջազգային ինստիտուտը անդրադառնալով հունիսի 12-ին ազգային ժողովի մոտ բողոքի ակցիաների լուսաբանման ընթացքում տասնյակ լրագրողների դուժելու դեպքերին հանդես է եկել կոչով։ Ինստիտուտը կոչի անում մարակրկիտ հետաքննել այս միջադեպերը, որի հետևանքով առնվազն 10 լրագրող և օպերատոր է վիրավորվել։ Իշխանությունները պետք է անհապաղ անցկացնեն հունիսի 12-ի դեպքերի մարակրկիտ և անկողմնակալ հետաքննություն, անկախ բողոքի ցույցերի բնույթից, անթույլատրելի աշխատանք կատարող լրագրողների նկատմամբ ավելորդ ուժի կամ բռնության ցանկացած կիրառում։ Յուրաքանչյուր ոք, ով պատասխանատու է ավելորդ ուժի կիրառման համար, պետք է պատասխանատվության ենթարկվի, հայտարարել է Մամուլի միջազգային ինստիտուտի փոխտնօրեն Սքոթ Գրիֆենը։ Հիշեցնենք, որ հունիսի 12-ին ազգային ժողովի շենքի մոտ բախումներ էին սկսվել ոստիկանների և Տավուշը անուն հայրենիքի շարժման անդամների ու կողմնակիցների միջև, ոստիկանության կիրառած լուսաձայնային նռնակների հետևանքով 101 անձ վնասվածքեր ստացել։ Երեխաների ճիշտ և համակողմանի դաստի երակությունը երջանիկ ընտանիքում մեծանալու հանգամանքը առաջնային է։ Այդ նպատակով Ալավերդու Ամալիա Կարապետյանի անվան թիվ 7 մանկապարտեզում հաստատության տնօրեն Սոնան Ալբանդյանի նախաձեռնությամբ մանկապարտեզ էին հրավիրվել հոգեբանական գիտությունների թեկնածու դոցենտ Մարիամ Մեհրաբյանը և ժեստ հոգեբանական և անձի զարգացման կենտրոնի ևս 3 մասնագետներ։ Հանդիպման ժամանակ մասնագետները ծնողների հետ զրուցեցին ներդաշնակ ընտանիքի ձևավորման, պահպանման, երջանիկ առողջ երեխա դաստիարակելու ճիշտ ծնողավարման և այլ կարևոր թեմաների շուրջ։ Մեր այսօրվա հյուրն է ճանաչված հոգեբան, բանիմաց հոգեբան, ժեստ հոգեբանական կենտրոնի հիմնադիր, իր Մարիամ Մեհրաբյանը, իր հետ եկել են մասնագետներ, ովքեր վստահ են ձեզ հուզող բոլոր հարցերին կտրվեն այսօր սպառիչ պատասխաններ։ Կանաչ տրամադրություն Ալավերդու Ամալիա Կարապետյանի անվան թիվ 7 մանկապարտեզում հյուրերը ժեստ հոգեբանական կենտրոնի անձնակազմն է։ Հոգեբանական գիտությունների թեկնածու դոցենտ Մարիամ Մեհրաբյանը, ժեստ հոգեբանական կենտրոնի հիմնադիր Արկադի Մեհրաբյանը, գեշտալտ կամ հոգեթերապևտ Լուսինե Գրիգորյանը, NLP նեյրոլինգվիստիկական ծրագրավորման մասնագետ Գիմա Գևորքյանը։ Մանկապարտեզի տնօրեն Սոնան Ալբանդյանի նախաձեռնությամբ ծնողական համայնքի և հոգեբանական թիմի անդամների հետ տեղի ունեցավ թեմատիկ հանդիպում՝ դրական ծնողավարություն վերտառությամբ։ Նախադպրոցական տարիքը երեխայի կյանքի կարևորագույն շրջափուլն է, երբ դրվում է ֆիզիկական, մտավոր և հոգեկան զարգացման ամուր հիմքերը։ Նախադպրոցական համակարգի գործունեության ուղղություններից մեկը և թերևս կարևորագույնը ծնողական կրթության կազմակերպումն է, ասաց մանկապարտեզի տնօրենը։ Հրավիրելով հոգեբանին, ընձեռնվել է եզակի հնարավորություն ծնողներին տեղում ստանալ սպառիչ պատասխաններ իրենց ուզող հարցերին։ Հատնիպան ընթացքում հոգեբանը հստակ ներկայացրեց տարիքային առանձնատկությունները երեխաների, դրական ծնողավարման բանաձևերը, մեխանիզմները, իսկ ինչը ավելի դրական ազդեցություն կունենա երեխաների զարգացման վրա։ Հանդիպումը անցավ բազմակողմանի հարցադրումներով, ինտերակտիվ և հագեցած քննարկումներով, վերբարձրացվեց ծնողներին հուզող թեմաներ, որոնց էլ տրվեց մասնագետների կողմից սպառիչ պատասխաններ։ Հարցը՝ ինչպես պահպանել ընտանիքը և շրջանցել կոնֆլիկտները։ Մեթոդը, սիրելի կանայք, մեկն է։ Եթե դուք ճանաչում եք ձեզ, ճանաչում եք ձեր ցանկությունները, գիտեք ձեր ընտանիքը կազմելու թիվ 1 միսիան, առաքելությունը, թիվ 1 առաքելությունը, ապա հանդուրժելը և լրելը բնավ ամենավատ բանը չէ, որ գինանում է, դա ամենալավ բանը, որ Հանդիպումը ծառայեց իր նպատակին, խոսվեց երեխաների բազմակողմանի զարգացման կարևորության, ծնողական վերաբերմունքի համոզմունքների, երեխաների համար անվտանգ միջավայր ապահովելու և այլ բազում հարցերի մասին։ Մեր մեթոդաբանության մեջ կենտրոնական է մեկ կարևոր կետ՝ ծնողին դարձնել երեխա և նրա երեխա հոգեվիճակում ծանոթացնել սեփական երեխային։ Ունենում ենք հրաշալի արդյունք։ Սեմինար կարող է անցկասվել արցունքներով, սեմինարը կարող է ընթանալ խաղի մթնոլորդում, սեմինարը կարող է լուրն ընթանալ, բայց նպատակը միշտ դրված լինում է հասանելի։ Սահմանում ենք հայ ընտանիքում առաքելություն, որ մենք լինելով երեխայի պաշտ, բայց լինելով ծնողակենտրոն, այս երկու մոտեցումների բախումների մեջ գտնել այն ոսկե միջինը, որտեղ որ մեծացնում ենք հաջողակ երեխա։ Հաջողակ երեխա մեծացնելու համար առաջինը հաջողակ մտածելու գաղտնիքներն են։ Հաջողակ մտածելը դա հաղթողի մտածողություն է։ Երբ որ մենք խաղերի ժամանակ տեսնում ենք, որ ծնողների կողմից հաճախ տրվող հարցերն են, ինչպես ասենք չի կարելի, սա նույնիսկ կարելի ասել աբսուրդի ժանրից է, որովհետև ցանկացած չի կարելի, ինչպես մեր սիրելի ծնողներ այսօր էլ նշեցին, դա բերում է բարդույթի։
Բարդույթը տանում է անհաջողակության համախտանիշի։ Ես կարծում եմ, մեր մեծացող սերունդը, մեր ժամանակակից հասարակությունը կարիք ունի միգուցե նաև էլ ավելի մեծացնելու հոգեբանական համայնքը, ինչու ոչ, որպեսզի նաև ձեր համայնքում լինի և այս հանդիպումները լինեն ավել հաճախ։ Դե իսկ մայրիկներն էլ հանդիպումից հեռանում են ծնողական հմտությունները ամրապնդած երեխաների համար ապահով միջավայր ստեղծելու մեծ ցանկությամբ։ Ես որպես ծնող շնորհակալ եմ անչափ ժեստ հոգեբանական կենտրոնի ողջ թիմին, կրկին անգամ ծնողներին իրազեկելու, ծնողավարության կանոններին առավել տեղեկացնելու, գուցե նաև խաղի մեջ ընդգրկվելու, զգալու երեխայի առօրյան, այն ծնողները, ովքեր այս հանդիպումից հետո զգացին իրեն ծնողավարության մեջ սխալներ, հուսամ կշտկվեն, որոնք չեն անդրադառնա երեխայի հետագա խնամքին և մենք բոլորս որպես ծնող պարտավոր ենք մեծացնել հոգեբանորեն առողջ երեխաներ։ Եվս մեկ անգամ կարևորելով նմանատիպ հանդիպումները, մանկապարտեզի տնօրեն Սոնան Ալբանդյանը խոստացավ շարունակական դարձնել այն։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրեր անկյուն, գումարած 3 հեռուստաընկերություն։ Մարզական 1 Լուր Ստեփանավանում կայացել է հոբելյանական 10-րդ մարզային գավաթ Լեռնային հեծանվասպորտի մրցաշարը հեծանվորդների ֆեդերացիան։ Ստեփանավան համայնքի ղեկավարը մասնակցել է մրցանակաբաշխությանը։ Ստեփանավանի համայնքապետարանի աջակցությամբ հունիսի 16-ին Ստեփանավանում իրականացվել է երկար սպասված հոբելյանական 10-րդ մարզային գավաթ Լեռնային հեծանվասպորտի մրցաշարը։ Հունիսի 15-ից Ստեփանավանի համայնքապետարանի հարակից տարածքից մեկնարկել է համայնքում տեղադրված նշանների ու կայանատեղիների բացման արարողությունը։ Այնուհետև մասնակիցները հեծանվային զբոսանք են կատարել Ստեփանավան համայնքում, արդեն հունիսի 16-ին մեկնարկել է 10-րդ հոբելյանական մարզային գավաթ Լեռնային հեծանվասպորտի մրցաշարը, որտեղ հեծանվորդները մրցել են յոթնյակի, եռյակի և փոխանցի գավաթի համար։ Մրցուղին անցնում էր քաղաքից դեպի Ձոր ծորագետի ափամերձ հատվածով շուրջ 6 կիլոմետր։ Մրցանակաբաշխության արարողությանը մասնակցել են Ստեփանավան համայնքի ղեկավար Արմեն Գրիգորյանը, բարեկամաբան այցով Ստեփանավանում գտնվող Ամերիկայի Միացյալ Նահանգների Մոնտանա նահանգի Հելենա քաղաքի քաղաքապետ Վիլմոտ Քոլինսը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորներ։ Եղանակ հունիսի 18-ին և 20-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև և ամպրոպ, առանձին վայրերում ինտենսիվ, հունիսի 19-ին, 21-ից 23-ին կեսորից հետո առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հնարավոր է նաև կարկուտ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 5 մետր վարկյան, ամպրոպի ժամանակ սպասվում է քամուշ գնացում 18-ից 23 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն է ապես չի փոխվի։ Լոռու մարզում այս գիշեր պետք է սպասել 10-ից 14, վաղացերեկը 25-ից 28, Տավուշի մարզում այս գիշեր կլինի 15-ից 20, վաղացերեկն այստեղ կդիտվի 28-ից 32 աստիճան տաքություն։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն, ցտեսություն։